Հատվող զուգահեռների մեջտեղում հայտնված իրական մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV 1 Talk Show-ին։ 36-ամյա Վարդուհի Առաքելյանն ու 38-ամյա Կնյազ Իոսիֆովը արդեն 7 տարի ամուսիններ են։ Ազգությամբ ասորի այս տղամարդը իր ընտանիքի հետ բնակվում է Գյումրիի Բուլվարային թաղամասում։ Համատեղ ամուսնական կյանքում երեխա չծնվեց, բայց առաջին ամուսնություններից ծնված երեխաներին նրանք ընդունում են հարազատի պես։ 4 հոգուց բաղկացած այս ընտանիքը երբեմն համալրվում է ևս մեկ երեխայով, ու դրանից փոքրիկների տրամադրությունը ավելի է բարձրանում։ Սոցիալական պայմաններին հակառակ մտնոլորտն այստեղ ջերմ է։ Կնյազը կնոջը շատ է սիրում և չի զլանում օգնել նրան տնային գործերում։ Վարդուհին էլ փորձում է խնամել առողջական խնդիրներ ունեցող ամուսնուն և իդեալական մայր լինել երեխաների համար։ Խավարից փրկված է կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Այսօր մեր հյուրերը, չնայած նրան, որ երկրորդ անգամ են փորձել իրենց ճակատագիրը, երկրորդ անգամ դասավորել կյանքը ամուսնանալով, համարում են, որ ամենը երջանիկ մարդիկ են։ Եկեք ծանոթանանք նրանցից առաջին հերթին տիկնոջ հետ։ Վարդուհի Առաքելյանն է գալիս կիսաբաց լուսամուտների տաղավար, դիմավորենք։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Առաջին ամուսնությունը չստացվեց, բայց եկեք հասկանանք նախ եւ առաջ ինչպես ստացվեց, որ հետո չստացվեց։ 2002 թվականին էր դա։ 2002 թվականին ամուսնացել։ Հարսիս տուն գնում էի, գործ անելու էլի, ապոյ կպցնելու է գնում, հայր ու տղա գործ էին անում, բանվոր էին, Հարսիս տունը։ Մի ամիս նայում է, շորում է, հետո զգում էի, որ անտարբեր չէի իմ նկատմամբ։ Իսկ դուք տարբեր էիք, թե անտարբեր էիք։ Չէ, անտարբեր էի, ինքը ընտրության օրերն էր, ինքը մի քանի օր չեկավ։ Մենք էլ դատարեցինք այդ գործ անելը, ռեմոնտ անելը։ Մի օր էլ եկավ Հարսի Սերանց տունը, առավոտ էր, միայնակ էր, միայնակ եկավ։ Ես այնտեղ էի Հարսիս հետ գնացի գործ անելու։ Սավ մի ռոպե Վարդուհի ջան կգաս ինձ մոտ, ասեցի ինչ է եղել, Գագիկ ջան, ես քեզ կուզեմ հարց տանեմ մեր տունը, ասեցի ինչ ախ, մի անգամից ինչ ախ հարց տանես, ես կուզեմ, որ իմ տատիկիս երազանքը կատարեմ, ասի ինչ երազանք, սավ տատիկս մի հատ երեխա կուզե ունենամ, տղա երեխա, իմ պապիկս լավ մարդ է եղել, կուզեմ պապիկիս անունը տնեմ, Ալբերտ։ Ես էլ ասեցի, չէ, ես չեմ կարող, մի անգամից ինչ ախ, ամիսվա մը ծանոթներ ենք, ամուսնանանք։ Ինչ տատիկիդ երազանքը իրագործեմ, հա։ Հա, ինչ իրագործեմ, հա։ Մի քանի վաղտը, քանի օր ինձ հետևում էր, գնում էի խանութ բանման առնել, որ բան հատ սարկեի, որ իրանց կերագրեինք։ Հետևիցս եկավ խանութ, մի հատ տաքսի կար կայնած, սավ քելե, քեզի պիտի տանեմ, քաշես թևիցս, ասեցի ես չեմ գա, սավ ինչ ախ չես գա, մի կտեսնես, ինչ ախ կտանեմ քեզ։ Ես չգնացի այդ օրը, մի քանի անգամ գնացինք, գործ արեցինք, մի քիչ համակրեց ինձ ինքը, Գագիկը, համակրեց, ես մի օր ասեց, ես քեզ կփախցնեմ, դու երբ ես հացի գնում, ասեցի առավոտյան, միամիտ, առավոտյան։ Լավ, միամիտ, ուզել եք, որ փախցեն, նշանակում է ես առավոտյան։ Առավոտ գնացել էի հացի, Էն հույսով, որ ձեզ կփախցնեն։ Հա, էն հույսով, որ կփախցնեն, իր ընկերոջ հետ էր, բայց տաքսիով էին։ Ինչի եմ ասում, վստահ եմ, որ գնացել էր հացի հույս ունենալով, որ պիտի փախցնեն, որտեվ հացի գնալու գումարը թողել էիք տանը։ Հա, թողել էինք տանը։ Հատուկ։ Հա։ Որ տանեցիները հաց կարողանային գնել։ Այո։ Ու արի ուտես, տատիկի երազանքը պիտի կատարվեր։ Ժամանակ անց փախցնելուց հետո ծնվում է Ալբերտը։ Ալբերտը, հա, ծնվում է Ալբերտը։ Շատ վատ պահեր ենք ունեցել Ալբերտի վախտով։
երեխա ալվեշտիգիս ալվեշտիս ասեցին, որ երեխան վատարոշ կծնվի։ Ես ասեցի, դե բան գնացի պոլիկլինիկա, ասեցին երեխան բան է, պետք է հեռացնել։ Ասեցի, ես պետք է այդ երեխային բերեմ։ Կարող է երեխան լավ առողջ չծնվի։ Ասեցի, ես պետք է բերեմ այդ երեխային, որ տադի երազանքը կատարեմ։ Ես պայքարեցի, ալվեշտը ծնվեց, շատ ուրախացանք։ Եկավ հայրը դիմավորեց, շատ ուրախացա, որ ալբեշտը ծնվել է։ Բայց նույն ուրախությունը չեղավ նաև երկրորդ երեխայի ժամանակ։ Հա, երկրորդ երեխա, ինքը ասեց, մի երեխայից բացի երկրորդը չունենաս։ Ինչու՞ կոզայի դեպքում։ Ես ուզեմ մի հատ ունենամ, ավել չեմ ուզում, ընտանը մի հատ։ Բացի երկրորդ հղիությունից այլ խնդիր ձեր ու Գագիկի միջև ծագել էր։ Չէ, չէր ծագել։ Միայն մի խնդիր։ Երկրորդ հղիության ընթացքում։ Բայց մենակ մեղավորը դուք չեք ասել ականջին տատիկի, որ ինքը երկրորդն է լա ուզում։ Ահա։ Գուցե տատիկին իրականում ասեիք։ Տատիկին ասել եմ։ Ասեցի երկրորդը չէ, ես չեմ ասել։ Ահա։ Ես որ մնացի, տատիկին ասեցի, որ երկրորդը հղիությունը կտանիմ, եթե Գագիկը իմանա, երևի վատ լինի։ Ինչ անենք, սա բան չկա, մի 3 ամիս պահենք, գախնի պահենք, նոր կունենաս երկրորդին։ Տատիկը միամից ծավ։ Գիտես, որ երկրորդ երեխան պետք է ունենաս։ Այդպես չէ, պիտի ասեր։ Պիտի ասեր, գիտես, որ երկրորդ երեխա, երկրորդ ծորնիկն եմ ուզում ունենամ, ու այլ տարբերակ չէր մնալու Գագիկի, որքան երազանքը կատարեր։ Արդեն անախորժությունը սկսվեց մեր տանը, որ երկրորդ երեխան պետք է ունենայի։ Ես շատ վատ պայեր եմ անցկացրել այդ 9 ամիսը։ Գագիկը դեմ էր մինչև վերջին օրը։ Հա, մինչև վերջին օրը դեմ էր։ Չեր ուզում, որ այդ երեխան ծնվի։ Ես թողեցի գնացի 9 ամսական հղի, արդեն ունենալուս օրերն էր։ Սա պետք է գնաս ձեր տանը, երեխային ունենաս։ Ինձ դուս արես տանից, ալբեշտիկին ձեռքս։ Ես գնացի վատ էի, փորի շրջաներում ցավեր ունեի, արնահոսում էի։ Ես ասեցի, պաճան, մաճան, ես վատ եմ զգում ինձ։ Մամասը պապասը ասաց, ասես թե բան է։ Կեսարի դասեն, կիսուր դասեն, կա տանի հանգած բան լինի, մի բան լինի, մեզ կմեղադրեն։ Թողքան իրանց տունը, ինչ որ պետք է լինի իրանց տունը, մենք մեղքու արենքի տակ չգնինք մենք։ Եկավ կեսարս, կիսուրս տարան, բան է, մի քանի օր մնացի այդ վատ վիճակով, այդ ապրումներից 9 ամիսը ես շատ վատ վիճակի մեջ եմ եղել, կոլյայիս վախտով միշտ արնահոսում էի։ Ինչ պատճառով ի վերջո բաժանվեցիք դուք Գագիկից։ Ինչ պատճառով բաժանվեցի, որ ինքը Ռուսաստան էր գնացել։ Ուհ։ Ընկերուի ուներ, ինձ ասես թե ամեն գալուց, ասում էր որ դու գնա, ես քեզի չեմ ուզե։ Ես նկարներ էի տեսնում, սապշենիներ էի ինձ ցույց տալիս, կարտում էի։ Ինքը ձեզ։ Հա։ Ինչ բնույթի հաղորդակցություններ։ Բնույթի հաղորդակցություն, որ ես քեզի կսիրեմ։ Պես սապշենիներ, Գագիկներ գրում է, Գագիկին էին գրում։ Գագիկին էին գրում, Գագիկն է իրենն էր գրում։ Նկարներ էի ցույց տալիս, ավ դու պետք է գնաս տեղից, մեր տանից, ես կամ տեսնեմ, քո ոդկը ստեղ չլինի։ Ու 2009-ին դուք իրագործեցիք նրա ցանկությունը։ 7 եւ 5 տարեկան էին երեխաները։ Գագիկի հետ բաժանումից հետո որքան ժամանակ անցավ ու հանդիպեցիք այն տղամարդուն, ում հետ ասում եք այսօր երջանիկ եք։ Գնյազին հանդիպեցի բաժանումից հետո, երբ որ ես եկամ մայրիկիս տուն, մայրիկս Տոմիկ էին ապրում, փոքր 6 հոկով, մայրիկս հիվանդ է, վատ առողջ է, ես չէի կարող ընդեղ մնալ իմ երեխաների հետ ապրել։ Իմ մոշկուրի տղան ասես թե մի հատ լավ տղա կա, ուզես ամուսնացնեմ քեզի, եսի առաջի բախտից ինչ խերվա, Օշարած ջան, երկրորդ բախտից խերվիմ։ Սավ կարող ասիք ավելի լավ լինի, մի հատ աղջիկ ինքը ունի, գնյազն ունի, երկու տղա էլ դու ունես, կարողա լավ լինի, ես ասեցի ինչ որ լինելու է, թող լինի, կարողա այս երկրորդ բախտն է ինձ երջանկացնում։ Ես համաձայնվեցի, որ գնյազի հետ ամուսնանամ։ Եվ ինչպես դասավորվեց, նոր զույգի ճակատագիրը փոքրիկ դադարից հետո ինչ դժվարությունների մեջով նրանք ստիպված եղան անցնել։ Մենք իմանանք փոքրիկ դադարից հետո կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Հեռու մի գնացեք։
Միասին մենք կարող ենք ավելին։ Կիսաբաց լուսամուտներ, բարեգործական հիմնադրամ։ Կիսաբաց լուսամուտներ թոք շոուի ստեղծագործական թիմը հրավիրում է բոլոր նրանց, ովքեր ցանկանում են ներկա գտնվել հաղորդման նկարահանումներին և որպես ականատես հետևել իրադարձություններին, դիմել կիսաբաց լուսամուտներ հաղորդման խմբագրություն, զանգահարելով 060 50 33 17 հեռախոսահամարով կամ հաղորդագրություն ուղարկել kl@atv.am էլեկտրոնային հասցեին։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները կարող եք դիտել ATV-ի պաշտոնական կայքում ATV.am։ Երկրի թիվ 1 թոք շոուի թողարկումների մասին ձեր կարծիքը կարող եք արտահայտել Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ և ծավալեք քննարկումներ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Ձեզ հարմար ժամին համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Նա ով ուզում է, անում է ավելի շատ, քան նա ով կարողանում է։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում և Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում պատրաստ են ձեզ հետ միասին պայքարելու։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Եվ տաղավար վերադառնալով ուզում եմ հրավիրել այս զույգի մյուս կեսին, պարոն Կնյազին, ով երկրորդ անգամ փորձեց ամուսնանալ։ Դիմավորենք նրան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Դուք էլ ամուսնացած եք եղել։ Առաջին ամուսնության դեպքում ձեր կինը առողջության խնդիրների պատճառով մահացել է։ 2004 թվականին ամուսնացել եմ Գյումրի քաղաքում։ Ես Արզնիկ գյուղից եմ։ Արզնիկ գյուղից եմ, ելնու մերս 89 թվականին բաժնվան, մերս գնաց ախպորս քրոջս հետ Լեննական ապրելու, ես մնացի հորս մոտ։ Գնացի ծառայության եկա 2001 թվին գնացի մորս մոտ։ Մորս մոտ գնացի 2004 թվին ամուսնացա, քանի որ ես տուն չունեի, ես ամես ամուսնացա, որ այդ այդ տմպեսա, ես տուն չունեի։ Ադիս է անորշություն ստացվա, որ երկու քուր էին մի տան մեջ, հենու մեր չուներ այդ աղջիկը։ Հենու մեր չուներ այդ տունը բռնի ծախին, այդ տունը ծախին, ես էլ այդ գումարով չէի կնայ կվարտիր առնեի, գնացի հանրակացարան առա։ Հանրակացարան առա մնացի ինձեղ, 2005 թվին, մի տարի հետո ամուսնությունից։ Հետո կինս մահացավ, քաղցրել հիվանդ էր։ Քանի երեխա համատեղ ունեցաք։ Մի ադամ, չորսին էր ունենանք, քանի որ կինս հիվանդ էր։ Քիչ առաջ պատմում էր տիկին Վարդուհին ձեր առած առաջարկի մասին, թե ինչպես եք համատեղ կյանք սկսել։ Համատեղ կյանք։ Դուք ինչպես որոշեցիք եւ ի վերջո ծանոթությունը ինչպես է տեղի ունեցել։ Ծանոթությունը այնպես 2009 թվին, որ կինս մահացավ, ես էլ գնացի աշխատելու մենակ էի։ Երեխուս տվի մորս մոտ գնացի աշխատելու Գյոլի գյուղում։ Գյոլի գյուղում աշխատեցի, այնտեղ քանի որ մտաշաղ էր, տրակտոր ուժեղ քշեց, ես չկարացա անդիտի ապետը ընկա, լավիտի գելավ բրեց։ Հետո այդպես գնա եկա 10 օր պարկա ստե վերակենտանացման բաժանմունքը Երևան։ Իսկ հետո եկա կամաց կամաց դժվա, բայց ես դեռ ճարտած մնաց, քանի որ չէի կարող երեխուս լավ նայել հարևանին։ Հետո իր մորքուրի տղեն ապրում էր մեր նույն շենքում, 4-րդ հարկը։ Իր մորքուրի տղեն ասեց հրա չան, ասեց Կնյազ ջան, ուզես ամուսնանաս, լավ մորքուր աղջիկ ունիմ։ Սա երկու հատ երեխա ունի, ինձ չի բանենում, էլի երկու հատ ունի, ես էլ մի հատ ունիմ, համատեղ բանկենենք, միանանք, ապրենք։ Պես մորս վերցրի գնացի, իր անստունը տեսանք, ասենք իրան ասի, որ վթարի մեջ եմ ընկել, ես էլ մերն եմ, ինքը ասեց, որ բան չկա։ Համաձայն եմ։ Համաձայն եմ։ Եկեք տաղավար հրավիրենք ձեր մորաքրոջ տղային, Հրաչին, ով այս ամենի սկիզբը դնողն է եղել։ Եկեք հասկանանք ինչու նա որոշեց, որ նրանք միասին պիտի ամուսին դառնան։
Բարի երեկո։ Ինչու որոշեցիք, որ մի կողմից բարեկամուհին, մի կողմից հարևանը պիտի միավորվեն համատեղ ընտանիք ստեղծելու համար։ Գիտենալով քնյասին 10 տարի այդ նույն շենքում ես ապրել եմ։ 4-րդ հագում եմ ապրել, ինքը 2-րդ հագն է ապրել։ Միշտ մտել ենք, ելել ենք, շփվել եմ ընտանիքի մահացած կնոջ հետ, նստել ենք, կոֆե ուրախ, հաց ենք գերե այդ ամ մեջը։ Ինքն էլ է վերև հարևանություն ենք գերե։ Ես մոդիգնալով իրանք իրենալով որ շանովքով տեղա է, ես եկամ տեսա մոշկուս աղջիկան, որ համատեղ կյանքով ապրեն։ Իրենալով որ մոշկուս աղջիկն էր բաժնված, երկու հատ երեխա ուներ, մի հատ մեկ կնյազն ուներ, ինքը ի վիճակի չէր երեխուն պահելու, կնոջ մահանալուց հետո ի վիճակի չէր կնյազը երեխուն պահելու, որովհետև մենակ էր ինքը տան մեջ երեխու հետ։ Դուք քիչ առաջ նշեցիք կնյազ, որ գնալուց աղջիկ ուզելու, հա, կամ կնության առաջարկանելու, ասել եք, որ առողջական խնդիրներ ունեք, որոնք ծագել են վթարի հետևանքով։ Գնացի աշխատելու, ասի կամ փեդ առնեմ, երեխուս լավ նայեմ, տվի մորս մոտ երեխուս։ Գնացի աշխատի 15 օր աշխատա, պես լավ հետ մտնա շաղեր, ասի շուտում քշենք, որ չմնանք դաշտը, հերու էր տեղը։ Այդպես գնացինք այնտեղ քարեր, մարեր, այսպես որ բանը լավ հետ այսպես տրավ, ես վրեն էի նստած։ Ես գնորվա անգա շուշուտ երկու կարոսի ելավրես։ Ես սաղ ճանսկտրտին հազի վեկան Գյումրի քաղաք, ընդեղ վիրահատին հուշ չեին տա, որ կարողա պրգմեմ ենձի։ Ձեր ինչն են վիրահատել։ Հայցախը։ Իսկ հիմա ինչպես եք ձեզ զգում։ Ինչն է ձեզ հիմա անհանգստացնում առողջականում։ Աչքս լավ չի տեսնի։ Ինչ։ Աչքս։ Աչքը լավ չի տեսնի։ Աչքերը, հա, վատ եք տեսնում։ Մենք նկարահանման ժամանակ հնարավորություն ունեցանք ձեր տանը զրուցելու ձեր առողջական վիճակի մասին։ Հիմա մանավանդ որ այս վիճակում եք, եկեք տեսնենք, թե այնտեղ ինչ էիք պատմում մեզ։ Առողջական խնդիրները այն է, որ մինինգիտը դա բաբշե թվերը ցուցավ, համի փարկ ասում, մի քիչ լավ են, բայց այլ չեն։ Աշկը չի տեսնում լավ է, աճ աշկս բաբշե խավար է, այս մի աշկս լավ է։ Համի տան գործերով եմ, չեմ կարում աշխատել, փարկ ասում, լավ աղջիկ եմ կդեր, իմ կեսն է, շատ երջանիկ եմ, փարկ ասում, որ ապրում եմ։ Երկու անգամ մահանալուց եմ պրծել, մայ դուր եմ գնացել եկի։ Մի հուզվեք, խնդրում եմ։ Ես հասկանում եմ, որ դժվարությունները ձեզ անընդհատ ուղեկցում են և դուք միևնույն ժամանակ միացել եք իրար, որ կարողանաք համատեղ ուժերով այսօր պայքարել դժվարությունների դեմ, ու ամենակարևորը, որ ձեր երեխաներն են այդ մտքի շուրջ, նրանք էլ հենց նույն բանն են ասում։ Ռաջան, մեր եսելա խնդրում եմ, մի հուզվեք, մենք ձեր տանը զրուցում էինք նաև ադիկին Վարդուհու հետ, դուք պատմեիք, թե ինչպես եք խնամում կնյազին, եկեք նայենք ևս մեկ անգամ էկրանին։ Եղավ 6 տարի, ես կնյազի հետ եմ ապրում, աստղեկին պահել, մեծացրել եմ իմ երեխայի պես, կնյազին նույնպես հիվանդ վիճակում։ Դրանից հետո 3 տարի հետո կնյազը մինինգիտ ընկավ, աչքերն էր կուրացել։ Պարկած գողիկի մեջը մի աչքը փակեց, ասա Վարդ, քեզի չեմ տեսնի, սի կնյազ հանակ են, սավ չէ, ես հանակ չեմ ենե։ Հետո 2 օր անցավ, ասա Վարդ, մյուս աչքը չի տեսնի, սի հանակ են, սավ չէ, Վարդ, քեզի չեմ տեսնի, սևության մեջ ես դու, կնյազը սա Վարդ, ես կմահանամ, արդեն վատ եմ, կյանքս փրկեք, սի ես չեմ թողարտու մահանաս, ես քեզ կփրկեմ։ Խոսք եք տվել, չէ՞ որ փրկելու եք ու կողքին լինելու եք։ Փարկ ասում վրա ջան։ Դժվարությունների առումով դուք այսօր ապրում եք ձեր առաջին կնոջ հանրակացարանի սենյակում։ Որը ինքս բլել է, ես ապրել եմ տեքստի հանրակացարանը, այդ տունը բլավ,
գնացի Աբրա այդ աղջկա տունը, Կարինեի տունը, տմփեսա ես։ Չէի ինձ թույլ տա մեկից այդ տմփեսա, որ տեսա տունս բլած, գնացի ինձ Աբրա, ինձ էլ երկու քրերով անաշխորություն եղավ, տունը ծախին, $7,000, այդ վաղ չէի կանա ես, այնպես ծախեց իրաքուրը, ասեց դու մի խառնվի, երրորդ մարդը ավել է, յանի ես էլ չխառնվա, բռնես վաուչերով եմ, վաղ վաուչեր կուտան ժողովրդին, չէ որ առնեն վաուչերով, իրանք էլ վաուչեր արավ, այդ բիզենել մի տարիքով մարդ էր, քիչ-քիչ փողը տվավ, քիչ-քիչ 501, 701, այդպես չկրացա տուն առնեի, գնացի հանրակացարան առա, այդպես Դուք հիմա հանրակացարանում եք ապրում, հա, բոլորդ միասին։ Հա։ Իսկ դուք ծնողներ ունեք։ Իմ հերս մահացած է, հունվարին մահացավ, մերս էլ այդ տեքստիլի հանրակացարանում ապրում, հա։ Ձեր մաման էլ է հանրակացարանում, հա։ Հա, բայց տեքստիլի։ Ահա, իսկ ձեր ծնողները Տոմիկի մեջ են ապրում, շատ վատ վիճակում, մայրիկս հիվանդ է, 3 անգամ ինֆարկտ է տարել, սրտի օպերացիա են արել, պապաս թոշակառու է։ Եղբայրս է աշխատի, որ պայի հիվանդ մորս։ Հասկանալի է։ Այդ բաժին հասած հանրակացարային պայմաններին մենք էլ ճանոթացանք, երբ տեղում էինք։ Եկեք միասին նայենք։ Ապրում եմ շատ վատ պայմաններում, հանրակացարանում, որը շատ վատ վիճակի մեջ է։ Բլբլած, ավայրոնի, բանեկատիլքի տակ ենք։ Սենյակներս կկատա անձրևի ջրերից, երեխաներս միշտ հիվանդանում են, թոկաբորբ են նգնում, չգիտեմ ինչ անեմ։ Այս ընտանիքը խույս չի տալիս ոչ մի խնդրից, նրանք պատրաստ են կատարելու յուրաքանչյուր աշխատանք վաղվա օրը ավելի լուսավոր դարձնելու համար և տան տղամարդին ոտքի կանգնեցնելու համար։ Փոքրիկ դադարից հետո հետ կգանք, հեռու մի գնացեք։ Կիսաբաց լուսամուտներ թոք շոուի ստեղծագործական թիմը հրավիրում է բոլոր նրանց, ովքեր ցանկանում են ներկա գտնվել հաղորդման նկարահանումներին և որպես ականատես հետևել իրադարձություններին, դիմել կիսաբաց լուսամուտներ հաղորդման խմբագրություն, զանգահարելով 060 50 33 17 հեռախոսահամարով կամ հաղորդագրություն ուղարկել kl@atv.am էլեկտրոնային հասցեին։Միասին մենք կարող ենք ավելին։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամ։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները կարող եք դիտել ATV-ի պաշտոնական կայքում atv.am։ Երկրի թիվ 1 թոք շոուի թողարկումների մասին ձեր կարծիքը կարող եք արտահայտել Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ և ծավալեք քննարկումներ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Ձեզ հարմար ժամին համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Խավարից ելք փնտրելու ճանապարհին այսօր այս հյուրերը եկել են Կիսաբաց լուսամուտների տաղավար։ Բարի երեկո, եթե մեզ նոր եք միացել, նախ եւ առաջ ծանոթացեք այսօրվա թեմային։ 36-ամյա Վարդուհի Արաքելյանն ու 38-ամյա Կնյազ Իոսիֆովը արդեն 7 տարի ամուսիններ են։ Ազգությամբ ասորի այս տղամարդը իր ընտանիքի հետ բնակվում է Գյումրիի բուլվարային թաղամասում։
Համատեղ ամուսնական կյանքում երեխա չծնվեց, բայց առաջին ամուսնություններից ծնված երեխաներին նրանք ընդունում են հարազատի պես։ 4 հոգուց բաղկացած այս ընտանիքը երբեմն համալրվում է ևս 1 երեխայով, ու դրանից փոքրիկների տրամադրությունը ավելի է բարձրանում։ Սոցիալական պայմաններին հակառակ մտնոլորտն այստեղ ջերմ է։ Կնյազը կնոջը շատ է սիրում և չի զլանում օգնել նրան տնային գործերում։ Վարդուհին էլ փորձում է խնամել առողջական խնդիրներ ունեցող ամուսնուն և իդեալական մայր լինել երեխաների համար։ Եվ վերադառնալով միանգամից տաղավար հրավիրեմ ևս 1 գործող անձի այս պատմության մեջ։ Ընտանիքի հարևանը Տիկին Սիլվան է գալիս երկրից իր 1 թոք շոուի տաղավար, նրան էլ դիմավորենք։ Բարի երեկո, Տիկին Սիլվա։ Ինչով է տարբերվում այս ընտանիքը ձեր հարևանությամբ ապրող մյուս ընտանիքներից։ Թե մոդիկության, թե լավ խաստատով, ինքը շատ լավ աղջիկ է։ Կնյազս աթոխելոք տղա է։ Ես իրանց համ կնգա բախտով եմ բեսեղ է, համ արդի բախտով, բախտով։ Ես դեղ շուտվանից կաբրեմ, հրատճան։ Շատ շուտվա աբրող եմ։ Նախնական զրույցում մի հետաքրքիր բան ասեցիք, իհարկե մահացած մարդկանց հետևից կամ ասում են միայն լավը կամ ոչինչ չեն ասում, բայց այդ դեպքում դեպքը չէ, դուք ասեցիք Տիկին, Վարդուհին այնքան լավ է վերաբերվում Աստղիկին, առաջին ամուսնությունից աղջկան կնյազի, որ նույնիսկ այդքան լավ չէր վերաբերվում բիոլոգիական մայրը։ Դուք երևի պարզապես ուզում էիք գովել Վարդուհու մայր տեսակը։ Դիկ ճիշտ է, շատ ճիշտ է, ինքը իրա երեխեքին, հալալ իրա երեխեքին պես չէ, իշխոր Աստղիկի նկատմամբ։ Իդեպ երեխաների թեման շարունակելով, այսօր երեխաներից մեկը ապրում է հայրիկի մոտ, նույն այն անցանկալի որդին, որի պատճառով դուք բաժանվեցիք առաջին ամուսնուց։ Ինչու որդին գնաց հայրիկի հետ ապրելու։ Սոցիալական պայմաններից դրտված, այսօր կնյազին առա հիվանդ էր, չէի կարող իմ երեխային բերել։ Միշտ ցանկանում էի, բայց որ չունեի սոցիալ պայմաններ, սեվատ, կնյազին միշտ հիվանդ խնամում էի ավայրից, բրձել է 2 ամիս հետո ես ծանոթացա կնյազի հետ և ամուսնացա, դրանից հետո մինինգիտ ընկավ, այդ պայմանների համար ես իմ երեխային չեմ կարող բերել, որ պայեմ։ Մենք հանդիպեցինք ձեր որդու հետ, ով այդ օրը ձեր տանը հյուր էր եկել և հաճախ է Կոլյան գալիս ձեր տուն հյուր։ Միշտ գալիս է։ Ու կիսաբաց լուսամուտների տեսախցիկի առաջ մենք հնարավորություն ունեցենք Կոլյայի հետ էլ խոսելու։ Ահա լսեք, թե ինչ նա մեզ պատմեց։ Ես հայրիկիս տուն գալիս եմ, ուրբաթ շաբաթ նրանց մոտ 3-2 օր մնում եմ, շատ եմ ուրախանում, գյուղում էլ ընկերները, որ ես գնում եմ, ուրախանում եմ, այստեղ էլ են շատ ուրախանում իմ ընկերները, երբ որ ես գալիս եմ, այստեղ էլ է լավ, այնտեղ էլ է լավ, 2 տեղերն էլ լավ են, որ գալում են, գալիս են, ինչ փաթաթվում են, ասում են, ոնց ես, լավ ես, ոնց է անցել դպրոցը, ինչ ես ստացել, ես որ այնտեղ եմ, շատ եմ կարոտում իմ քուրիկին և եղբայրին, ես այստեղ եմ, շատ լավ զգում։ Եվ որ իմ մայրիկի հայրիկի կողքին եմ, ես այնտեղ եմ գնում, որովհետև դպրոց եմ գնում։ Գնյաս ձեզ հայրիկ է ասում, երկուսիդ էլ հայրիկ է ասում, և ձեզ և Գևորգին։ Գևորգին ես ինքը չի բան, որտև Գևորգը անտա դսերն է, դուսն է, պապան է, դուսն է, կիսաբաց լուսամուտներին պատմում, թե մայրիկի ինչպես է խրախուսում նրան։ Մայրիկը ինձ ասում է, թե գործ արա, ես անում եմ, ալվում եմ, սրպում եմ, մայրիկը ուր շատ է ուրախանում, իր ուրախությունից կալիս ինձ գրկում է։ Հրաշալի է, որ այսպես եք խրախուսում տանը, գրկելով և համբուրելով, այո գյան է։
Ճիշտն ասած, այսպեսի մի ասացված կա ու պրակտիկան էլ ցույց է տվել, որ դժվարությունները, հոգսը շատ ավելի շատ են մարդկանց համախմբում, քան ուրախությունը եւ անհոգ կյանքը, այս պարագայում էլ այդպես է ու միակ իսկապես շատ դրական կողմերն է, որ ձեր խնդիրները համարա բոլորը կարող են լուծում ստանալ, այսինքն դրանք սոցիալական, նյութական խնդիրներ են։ Կարծում եմ առողջության թե տեսողության հարցում էլ ձեզ կօգնեն բուժման հարցերում։ Այնուամենայնիվ շատ շատ ուրախալի որ այսպիսի դժվար պայմաններում այսպիսի կարծում եմ երեխեք ամեն դեպքում հոգեբանական անհոգ եւ շատ առողջ միջավայրում են մեծանում, որը շատ ավելի կարեւոր է, քան նյութական բարեկեցիկ կյանքը, որ ծնողները կարող են տալ։ Քանի որ կիսաբաց լուսամուտների նկանող տարբեր խմբերը շատ երեխաներ են տեսել եւ շատ ընտանիքների մտնոլորտի են ծանոթացել, ասեմ, որ այս ընտանիքում լիարժեք ժպիտներ ենք մենք վերջապես տեսել։ Ժպիտներ, որոնք ոչ թե դեմքին է, դեմքի վերանի հատվածում են լինում, այլ կոնկրետ աչքերի, ինչը պարզապես հնարավոր չէ կեղծել։ Խնդրեմ, Տիկինգյանը։ Ես համաձայն եմ Հրաչի հետ, որովհետև ես շատ հաղորդումներ եմ մասնակցել որպես էքսպերտ, բայց դուք երևի միակ դեպքն եք, որ նայելով այս կադրերը, ինչպես եք դուք վերաբերվում եք մյուսի նկատմամբ, եւ իրոք ձեր ընտանիքում կա սեր, անկեղծ սեր, իսկական սեր, հարգանք, համերաշխություն, երեխաների նկատմամբ, մեկը մյուսը, ինձ համար գիտեք ինչն է հաճելի, որ ես կադրում տեսա, որ ինչքան դուք ծեր ձևով գրկում եք ձեր կնոջը, եւ գրեթե չեք ուզում իրեն բաց թողնել ձեզանից։ Դա իրոք խոսում է նրանից, որ սա լիարժեք ընտանիք է այդ առումով։ Ես կարծում եմ, որ կգտնվեն մարդիկ, ովքեր եւ ձեզ կօգնեն ձեր առողջական վիճակը բարելավելու, եւ կգտնվեն մարդիկ, որոնք կկարողանան ձեր տան հարցը ինչ-որ մի ձևով լուծել, ես համոզված եմ, որ ձեզ մոտ ամեն ինչ լավ կլինի։ Միշտ այդպես սերով մնաք։ Իրականում հայ ընտանիքներում տղամարդը բաց էի, բայց երբեք չի խոստովանում սեր, առավել եւս տեսախցիկի առաջ, ինչը ձեր դեպքում ճիշտ հակառակն է։ Այ միշտ այդպես սիրով եղեք։ Կնյազի դեպքում տեսողական խնդիրներ են առաջ եկել, պարոն Մանուկյան մինինգիտի հիվանդությունից հետո։ Սիրով նախ սկզբից ասեմ, որ ես գյումրեցիներին շատ եմ սիրում, հարգում, որտեղ ես ինձ մասամբ գյումրեցի եմ համարում, որտեղ 47 տարին վերունաստանից եկան։ Ուղիղ իջանք լենինական։ Ահա։ 6 ամսվա ընթացքում ես բավական ընթորինագից որպես ընթունակ, մեծախոսի, գլուխ կովան, ոչ։ Այդ բոլորը ձերք բերեցի։ Չնայած մի լեննականցի ասեց, գլուխ կա, որ գովում ես, չլինի, չես գովի։ Ինձ թվում է համենայն դեպս ձեռքբերումներից ամենամեծը հումորի զգացումն է, որով դուք այս ամենը ցույց եք տալիս։ Եվ հումոր պետք է լինի, և կարեկցանք, ամեն ինչը, բայց պետք է զուգորդել այդ բոլորը։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ես շատ ծանր եմ տանում, Եվ ես չեմ սիրում կյանքում պարտված լինել, երբ հիվանդությունը ինձ հաղթում է, ես չեմ կարողանում դուրս գալ։ Ես 100 հազարավոր մարդկանց լույս եմ պարգի, որպես այնքան ծանր եմ տանում, երբ չեմ կարողանում, բայց շատ ուրախալի է, որ մի աչք այստեղ կա, որ ես կվերցեմ իմ հսկողության տակ այն լավ աչքը, որ իրան ծառայի ամբողջ կյանքում։ Ամեն ինչ կանեմ, հսկողության տակ կլինեմ։ Եվ շատ ուրախ եմ, որ այսպիսի ընտանիքներ կան, որոնց բարձրացնելու իմաստով ընտանիք, հայկական օջախ, որը շատ հազվադեպ հանդիպող է մեր տաղավարման համար։ Համենայն դեպս մենք ասում ենք հայկական ավանդական ընտանիք ու ենթադրում ենք ինչ-որ ստերեոտիպներ, չափորոշիչներ, որոնք խնդիրների առումով են դրվում իր առաջ։ Ավանդությունը գրեթե չի մնալ, կամաց-կամաց վերանում է։ Այդ բանն էլ ա վերանալու էլ ավանդական մեր բաները։ Դժբախտաբար։ Ինձ համար համենայն դեպքում շատ կարևոր է, երբ հայկական ավանդական ընտանիքում, որը ես ուզում եմ այսպեսին տեսնել, հա, չկա խորթություն երեխաների մեջ, չկա խորթ մայր եւ խորթ հայր արտահայտություն։ Կա լիարժեք ամբողջ սրտով ասվող երեխաների կողմից հայրս, ես եւ զավակս։ Ես մի բան ավելացնեմ, որ երբ մայրս 55 տարեկան ամուսնացել է հորս հետ, որը 75 է եղել, Մայրս ունեցել է 4 երեխա։ Որից հետո ես Այս դեպքում չգիտեմ ասեմ ձեր հայրիկին կեց է, թե մայրիկին։ Մայրս մի քիչ կնամոլ է եղել, իսկ մայրս հմայիչ։ Ահա։ Հասկանալի։ Ուզում եմ ասել, երեխաների մեջ, որ ծնվում է մեկը,
նախանձություն գլա, ասենք որ եթե նոր ծնվում է, ասենք երկու թորնիկ ունեմ, մեծը հիմա խանդում է, էլի փոքրին, բնականաբար։ Բայց ասում եմ, ինքան հաճելի է, որ ես ընտանիքում այդ երևույթը չի նկատվում, ընդհակառակը իրանց մոտ սերը գերիշխում է ամեն ինչին։ Շնորհավորում եմ ձեզ։ Իրականում դասյարակությունը շատ մեծ նշանակություն ունի եւ մենք դա հասկացանք, որ ձեր դեպքում ճիշտ հիմքերի վրա դրված է ձեր ընտանիքներից, ինչն էլ դուք բերել եք արդեն ձեր երկուսի կողմից ստեղծված ընտանիք ու փոխանցել այն երեխաներին, զավակներին։ Չեմ ուզում օգտագործել այդ բառը, ուզում եմ միանգամից ասել համատեղ, համատեղ երեխաներին, ում հետ մենք ծանոթացանք ձեր տանը ու լսեցինք նաև նրանց։ Ես եղբորս եւ քրոջս սովորեցնում եմ արբեր ձևերի բեմա կադարում։ Նրանք որ ինձ օգնում են, ես ավելի հեշտ եմ կարողանում այսպես խաղեր խաղալ։ Բարև Շունիկ, բարև, ո՞նց ես։ Լավ եմ, բա դու ո՞նց ես։ Շունիկը հարցնում է աղջիկան. Դասերը սովորել ես։ Ո՞նց չեմ սովորել։ Իսկ ինչու՞ չես սովորել։ Ես խաղալ եմ ուզում, ու դա քո գործը չէ։ Դու ինձ մի ասա, հա ես ինչ անեմ։ Հիմա Շունիկ, կորի գնա։ Շունիկը գնում է եւ ամեն ինչ պատմում է աղջիկա մայրիկին։ Բարև ձեզ, տիկին, ձեր աղջիկը իր դասերը չի սովորել եւ ուզում է պակում խաղալ։ Օ՜, մի դրան տեսեք, դրան գնա կանչի մոտս։ Լավ եղավ։ Գնա մայրիկիդ մոտ, քեզ կանչում է։ Հիմա Շնիկ, ինչի գնացիր ու ամեն ինչ պատմեցիր։ Ինչ ասես, որ տեսել էինք, բայց տիկնիկային ներկայացում մեզ համար ամենայնպես երեխաներ չեն բեմադրել։ Սա 3 բացառիկ խաղալիքներն են, որոնք երեխաները ունեն։ Ու եթե դուստրը խաղալիքի տեսքով աղջիկ էր ու մաման այս դեպքում արջ էր, դա պայմանավորված չէր ֆանտազիայով։ Պարզապես մայրիկի համար մայրիկի տիկնիկ չկա։ Չկար, հասկանալի է, բայց այստեղ իրադրությունը հենց իրական էր, այսինքն դա սովորելու խնդիր կար։ Երեխաներից մեկը գնում է, ասում է՝ «Մամա, դասը չի սովորում»։ Մաման ասում է՝ «Հələ գնա կանչի»։ Այսինքն լրիվ իրական իրադրությունն է նշանակում։ Այո, այո։ Իրականում շատ ուրախ եմ եւս մեկ անգամ երջանիկ ընտանիք տեսնելու համար։ Մարդիկ երբեմն երբ ամուսնալուծվում են, մտածում են, վերջ կյանքը վերջացավ, այսպես պետք է հարմարվեն, մինչև կյանքի վերջ ապրեն այս իրավիճակը։ Այո, բայց այս դեպքը թող ոգևորի ամուսնալուծվածներին, որպեսզի նրանք փնտրեն իրենց երկրորդ կեսին։ Այո, բանել եմ ուզում ավելացնել, պանդայի ու երեխաների տեսանկյունից արջուկի ընտրությունը պատահական չէր, որովհետև արջուկը միշտ բարի հետ է ասոցացվում։ Մաման այդ բարի, այդ դրական, այդ փափուկ կերպարն է, այսինքն անգամ եթե խաղալիք չկար, այդ ընտրությունն էլ շատ ոգևորով էր, մոր կերպարի մասին ահագին պատկերացումներ տվեց։ Ես Շունիկ չէր, փափուկ։ Այո, փափուկ արջուկը, բարի կերպար փափուկ։ Որոշ ժամանակ անց, երբ սկսեն անձրևներն այնուհետ ձյունը, այս ընտանիքում անպայման դրանք անկոչ հյուրեր են լինելու, ցավոք սրտի։ Փոքրիկ դադարից հետո մենք կվերադառնանք տաղավար, հեռու մի գնացեք։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները կարող եք դիտել ATV-ի պաշտոնական կայքում atv.am։ Երկրի TV 1 Talk Show-ի թողարկումների մասին ձեր կարծիքը կարող եք արտահայտել Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ եւ ծավալեք քննարկումներ նաեւ Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Ձեզ հարմար ժամին համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Միասին մենք կարող ենք ավելին։ Կիսաբաց լուսամուտներ, բարեգործական հիմնադրամ։
Կիսաբաց լուսամուտներ թոք շոուի ստեղծագործական թիմը հրավիրում է բոլոր նրանց, ովքեր ցանկանում են ներկա գտնվել հաղորդման նկարահանումներին և որպես ականատես հետևել իրադարձություններին, դիմել Կիսաբաց լուսամուտներ հաղորդման խմբագրություն, զանգահարելով 060 50 33 17 հեռախոսահամարով կամ հաղորդագրություն ուղարկել kl@atv.am էլեկտրոնային հասցեին։ Ուրիշների համար ինչ-որ բան անելով, մենք անպայման ինչ-որ բան անում ենք նաև մեզ համար։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում և Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում պատրաստ է անելու յուրաքանչյուր բան իր ուժերի սահմաններում, իհարկե ձեզանից ամեն մեկի և յուրաքանչյուրի համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Քիչ առաջ արդեն նշեցի այն մասին, որ ցավոք սրտի որոշ ժամանակ անց, երբ սկսվեն հորդարատ անձրևները աշնանային, և այնուհետ հաջորդի անձրևներին ձյունը, դրանք գալու են ձեր տուն բարի ամենաուղիղ իմաստով։ Այո, այո։ Վիճակը պարզապես խայտառակ է։ Իմս երեք սենյակ է, զալը բավջե չեմ կարող մնա, որտև զալը լրիվ, անձրևներ ջրերը սա գալիս են զալը։ Մի փոքր էսպես տեղը, այնտեղ են կուճուրվել, չորսով այնտեղ կապրենք, այդ սենյակի մեջ։ Ինչ որ մի բան փորձել եք ձեռնարկել։ Մի բան ձեռնարկել են քաղաքապետարան, այդտեղ նամակ են գրել, ես անձամբ եմ գրել։ Պատասխանը ֆինանսների արգայությունն է։ Բացակայությունը ավելի ճիշտ։ Ֆինանսների արգայության բացակայությունը, երևի թե այդպես կարելի է։ Ինի գծել է իր վրա, ինի գծել է իր վրա։ Տիրություններով չկա։ Ես քեսել երկու անգամ թոքաբոր բանկի աղջիկս, մեր բավջե խնդիրներ ունի առողջական։ Այդ հնարավոր չէ մնարակ։ Սեր, երջանկություն, ներդաշնակություն ամփոփված է ձեր ընտանիքում։ Դուք իրականում, Կնյաս ջան, դուք ավելի երջանիկ եք, քան քաղաքում իրենց տակուկ անկյուններում ապրող շատ ու շատ տղամարդիկ։ Դուք ավելի երջանիկ եք, երբ որ դուք գտել եք իսկական երջանկությունը ընտանեկան։ Ու ես միայն ու միայն կարող եմ ձեզ ցանկանալ առողջություն, որովհետև եթե դուք ոտքի վրա լինեք, ձեր տանիքն էլ անպայման տանիքի հարցն է կլուծվի, չնայած սիրելի գյումրեցիներ, եթե հնարավորություն ունեք, իսկ դուք թասիբով ժողովուրդ եք, հաստատ ունեք այդ հնարավորությունը, միացեք և օգնեք Կնյազին։ Այսօր ավելի քան երբեք, ավելի քան ասեմ ինչու համար, ավելի քան երբեք գյումրեցին ավելի համախմբված է և կարող են ուսուսի տալով հաստատ սարեր շուրթ տալ։ Ես ինչի չեմ դիմում ընդհանուր, Հրաշ ջան, որովհետև գյումրեցիները կարողանում են, ունակ են, ու ձեր երջանկությունը թող այդպես հարատև լինի, մշտապես լինի։ Վարդ ջան, քեզ ցանկանում եմ համբերություն, ուշ և միաժամանակ նաև, Կնյաս, դուխով, միաժամանակ նաև ուզում եմ մի բան ասել, հաղորդման սկզբում շատ էիք հուսալքված, շատ էիք ընկճված, հանեք ձեր մեջից դա, դուք այդ մարդիկ չեք։ Եվ այն ինչ, որ մենք տեսանք, դուք էդի պետք է տանեք ուժով, հիշեք, դուք հաստատ բոլորից երջանիկ եք, Կնյաս, դու գտել ես քո երջանկությունը։ Մամիկոն, ցավոք Գյումրի առումով որևէ կերպ կարծիքը կիսել չեմ կարող, որովհետև համենայն դեպս մեր ստատիստիկ տվյալների համաձայն, որքան էլ որ ըստ ձեզ համախմբված, բայց ֆինանսական ամենածանր դրության մեջ գտնվող մարզերից մեկն է Շիրակի մարզը, և Գյումրիից Կիսաբաց լուսամուտները հատկապես շատ սոցիալական վատ պայմաններում ապրող ընտանիքների արձագանք է ստանում։ Հրաշ ջան, կարծում եմ, որ այս պարագայում ես մասնավորեցի մի քիչ դեպքը և հուսով եմ, որ արձագանք կգտնի, որովհետև նպատակս հենց այս դեպքին կոնկրետ գործողություններով ապացուցելն էր, այսինքն ասեմ մի բան, որ կարողանան դա իրականացնեն։ Եվ վիճակագրական տվյալներից մեկը հիշեցի պարզապես, որ Շիրակի մարզից ամենաշատն են մեկնում արտագնա աշխատանքի դեպ, սա պաշտոնական վիճակագրական։ Ամեն դեպքում շատ ցանկանա, որ այս օրինակով օրինակ լինի և առաքիչ լինի մյուսներին էլ, ոչ միայն Շիրակի մարզ, այլև բոլոր մարզերից համախմբեն, օգնեն մյուս մարզերին։ Թող լինի Շիրակի մարզի վարակը ճակերտների մեջ ասված, Նարե։ Դժվար է պատկերացնել, թե ինչպես են անգամ բարեհաջող հոգեբանական բարոյական
տեսանկյունից ընտանիքները հայտնում նման իրավիճակում, խնդիրը շատ պարզ է, ցավոք մեր պետությունը հեռու է սոցիալական լինելուց և դեռ շատ տեղ կա աշխատելու։ Այնուամենայնիվ, որքան էլ մենք դեռ ինքներս բոլորս ունենք զարգանալու տեղ, գոյություն ունի առնվազն պետության վրա դրված նվազագույնի պարտավորությունն է, հա, որը որ այս ընտանիքի պայմաններում ընդհանրապես որևէ կերպ ապահոված չէ։ Այսինքն սկսած անվտանգ առողջ բնակատեղից, այդ թվում եւ երեխաների համար եւ նրանց ուսման եւ զարգացման ապահովումը, ուստի միանշանակ է, որ այստեղ պատկան մարմիններն անելիք ունեն եւ հույս ունենք, որ կիսաբաց լուսամուտները չէ միայն որ միշտ օգնություն են ցուցաբերում եւ միշտ փորձում են ընտանիքները ոտքի կանգնեցնել, բայց առաջին հերթին նրանք նաև ուշադրություն կդարձնեն այս հաղորդմանը, որպեսի շտապ գոնե մեկ ընտանիքի ինչպես շեշտվեց, դեպքում անցնեն իրենց ուղիղ պարտականությունների կատարմանը։ Այո, բարոյ։ Ես կարծում եմ, այդ խոսքեր ասելով դիմացեք, լավ կլինի եւ այլն, ես ակամա պատանի հասակում մի հատ կինո էի նայում, որի ժամանակ Նեապոլից իշկիտա մեքենան գնում էր, մի հատ հերիկին կար, բժիշկի կին, բժիշկեր բան, ասում եմ, ամուսինը երկիչ էր, սխալ էին արել, ձայնը կդրվել էր եւ ահավոր վերթոված էր բժիշկների հանդեպ։ Հիմա ես կինը հրի էր, վադացավ, իջավ մեքենայից, ուգներ, բժիշկա, բժիշկա, ես բժիշկ եմ, ասեց մեկը, մոտեցավ, սկսեց խոսալ, մխիթարել, բա ոչինչ, սուբուցիդ խարաշո, հանգիստ շնչեք, լավ կլինեք, բամման, ամուսին եկավ, ցինց բերթեց, ասեց, «Եթե я тоже могу сказать»։ Այդ ես էլ կարող եմ, ասի, այն ինչ արեցիր էլի քո այդ բժշկական օգնությունը։ Ինչպես չնի, որ մեր այս ամբողջ հավաքվել ենք, մեր հարցը տեղ հասնի։ Չնի միայն խոսքով էլի, պետք է դիմակայելու համար շատ բաներ են պետք էլի, շատ օգնել է պետք ուղղակի։ Մնացած բժիշկներին չգիտեմ, բայց ձեր դեպքում միայն խորհուրդներով եւ խորաշունչ արտաշունչով չի, ժամանակը ցույց է տվել եւ ապացուցել եք ձեր բարի ամենաուղիղ իմաստով բժիշկ լինելը։ Խնդրեմ, Անի։ Իրականում հոգեբանի աշխատանքը նյութական չէ, բայց ես խոսք եմ տալիս, որ ներդրում կունենամ ձեր գումարի հավաքման մեջ։ Շնորհակալ եմ։ Ես էլ հուսով եմ, որ այն ցանկությունները, որոնք դուք երկուսդ ունեք, իսկ ձեր դեպքում երկուսիդ մոտ նույն ցանկությունն է, շատ շատ քիչ զույգերի մոտ է, որ դուք նույն ուղղությամբ եք կարողանում նայել։ Ես ձեր դեպքում տեսնում եմ դա եւ ուրախանում եմ, ու ձեր նման ընտանիքներին տեսնելով ավելի ես մտածում այն մասին, որ դու էլ պիտի ունենաս ընտանիք, ու դու էլ պիտի կարողանաս այս տեսակ կառուցես քո վաղվա օրը ու ձեր նման մարդկանց օրինակ վերցնես։ Ես շնորհակալ եմ, որ դուք այս երեկոն նվիրեցիք կիսաբաց լուսամուտներին եւ մարդկանց, ովքեր այսօր ապրեցին ձեր պատմությամբ։ Ես հուսով եմ, մարդկանցից որոշ մասը, ովքեր այսօր մեզ հետ էին, նաեւ կարձագանք են։ 060 50 33 17 մենք սպասում ենք հենց ձեր արձագանքին։ Եվ եթե ունեք նաեւ պատմություն, խնդիր, որը ուզում եք հնչի այս տաղավարից, ապա նույն համարով կարող եք կրկին զանգահարել։ Այսօր այսքան, առողջ ու երջանիկ ապրեք, կհանդիպենք ցտեսություն։